Երեկ երեկոյան հրդեհվել է Դիլիջանի ազգային պարկը հսկող մասնավոր ընկերությամբ ահակակետերից մեկը։ Այն հսկում էր անտառ մտնող ճանապարհներից մեկը, որպեսի թույլ չտաց առերի հատում և տեղափոխում։ Նույն օրն ավելի վաղ ազգային պարկի պահպանման խնդիրները քննարկվել էին հենց Դիլիջանում։ Բնապահպանության նախարարը ներկայացրել էր անտառահատումների բացառման ուղղությամբ կատարվող աշխատանքները։ Ամենախիստ պատասխանատվությունն են կրելուն բոլոր անձինք ազգային պարկի վերից վար բոլոր են պաշտոնատար անձինք ու պատասխանատուները, որոնք որ մատերիալակով կնայեն կամ որոնք որ իրենց անգործությամբ չեն ապահովի պատշաճ պահպանությունը։ Անտառում փորձարկվում են սենսորներ, տեղադրվում են տեսախցիկներ, որոնք արձանագրելու են ծառերի հատումը։ Պահնորդներին են փոխանցելու ազդանշանը, ինչից հետո պահնորդները մեկնելու են դեպքի վայր, թույլ չտալու համար ծառահատումը։ Անհրաժեշտության դեպքում ներգրավելու է նաև ոստիկանությունը։ Մենք ընդունել ենք ամբողջ ազգային պարկը պահնորդական վերահսկողության տակ, հետագայում նաև զենք զինամթերք ենք տրամադրելու պահնորդական ծառայությանը, որպեսզի ավելի խստագույն լինի վերաբերմունքը։ Այո, միջադեպեր եղել են, արդեն ցանկացել են հոգեբանական ճնշում գործադրել մեր աշխատակիցների վրա։ Դիլիջանում իրավիճակը ներկայացնելուց հետո ժամեր անց տեղեկություն է ստացվում, որ հրդեհվել է ազգային պարկի պահակակետերից մեկը։ Սա մեկնային երեք ուղեկալներից, որոնք տեղադրվել են առավել ռիսկային հատվածներում ապօրինի անտառահատումները բացառելու համար։ Օրվա ընթացքում տեղեկություն է տարածվում, որ միջադեպի հեղինակները եղել են մոտ 40 հոգի։ Շրջապատել են հենակետը, դուրս հանել պահնորդներին ու հրդեհել պահակակետը։ Ով է հրդեհել կամ ինչպես է դեպքը տեղի ունեցել, դա արդեն իրավապահները կպարզեն։ Բայց համենայն դեպս առկա է փաստը, որ այս խստացված ռեժիմի դեմ կա բողոք, որի ապացույցը նաև երկու անգամ միջպետական ճանապարհն էին փակել։ Հրդեհի մարումից հետո այսօր արդեն աշխատանքներ են տարվում, շատ արագ անց է հսկիչ կետը վերականգնելու և աշխատանքները շարունակելու։ Հիմա այդ աշխատանքները տարվում են մասնավոր ընկերության կողմից։ Բնապահպանության նախարարության հետ պայմանավորվածության համաձայն մասնավոր ընկերությունը վերականգնելու է ուղեկալն ու շարունակելու է հսկել այդ տեղով անցնող ճանապարհը, ապօրինի ծառահատումներ ու փայտի տեղափոխում թույլ չտալու համար։ Գարիկ Հարությունյան, Հորիզոնտ։